Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Ոստիկանության զորքերի բազմաթիվ զինծառայողներ մեկնեցին պատերազմ։ Մեկնեցին պարտքի բարձր գիտակցությամբ, որպես հայրենիքի անձնվեր պաշտպան։ Իր մարտական ընկերների հետ մինչև վերջ մնալով խոստմանը հավատարիմ հավերժի ճամփան բռնած 43 զինծառայողներից մեկն էլ Խաչատուր Աղաջանյանն էր։ Հունիսի 29-ին նա կդառնար 24 տարեկան։ Շնորհավոր ծննդյանը տորը, հերոս։ Արցախյան 44-օրյա պատերազմի հայտնի կադրերից է։ Հայկական ուժերը կռվում են հանուն հայոց բերդաքաղաք Շուշիի։ Այս կադրերի ամենահայտնի տղաներից մեկն էլ ոստիկանության զորքերի ծառայող Խաչատուր Աղաջանյանն է։ Խաչատուր Աղաջանյանը ծնվել է 1997 թվականին Արարատի մարզի Հովտաշատ գյուղում։ 2015-ից 2017 թվականներին ծառայել էր Արցախում, իրականացրել էր մարտական հերթապահություն, ապրիլյան մարտերի մասնակից էր։ 2018 թվականից ոստիկանության զորքերում էր ծառայում։ Նվիրված ամենքին, ընկերներին, ամեն ինչին, որ մի բան ելներ, ասում է Խաչիկ ջան, Իսպանդյանի, ասում է, հա, պրոբլեմ չկա, ամեն ինչն կանենք։ Շատ նվիրված երեխա էր, բարեկամասեր, ընկերասեր։ Խաչատուր Աղաջանյանը հասարակական կարգի պահպանությանը զուգահեռ տավուշում իրականացրել է նաև մարտական ծառայություն, նաև զբաղվում էր սպորտով, տարբեր մարտարվեստների սիրահար էր, մարտեր առանց կանոնների մարտարվեստի Հայաստանի չեմպիոն։ Արցախյան երկրորդ պատերազմին քարվաճառ մեկնեց սեպտեմբերի 29-ին, մեկ ամիս մասնակցեց շրջանի պաշտպանությանը։ Որ երեխան ծնվեց ամսի 19-ին, հոկտեմբերի 19-ին։ Զանգեցի, ասեցի Խաչիկ ջան, ասի արդեն երեխան ծնվել է, բա երբ ես ուզում գաս, էլի արդեն ահագին ժամանակ անցավ, ասեց մամ կգամ, էլի ասեց խես վռազե կգամ։ Այդպես չեկավ այդ ծնվելու վաղ, եկավ ամսի 29-ին։ Ամսի 29-ին, որ եկավ ինքը տուն, այտենց լուսադեմ։ Ուրախացանք, ասենք ինչ լավ, ասենք Խաչիկ ջան, որ դու եկել ես տուն, էլի, ասի լավ, այլ չես գնա։ Ասեց չէ մամ, ասեց, չգիտեմ, երևի մի 10 օր ասեց, բայց էլի պիտի գնամ։ Նորածին փոքրիկին Խաչատուրը տեսավ մի քանի օր, նոյեմբերի 2-ին կրկին մեկնեց Արցախ, այս անգամ դեպի Շուշի։ Շուշիում ծանր մարտեր էին և օրեցօր թեժանում էին։ Նոյեմբերի 4-ին մասնակցել ենք Խաչատուրի հետ Շուշիի պաշտպանությանը, նա ոչնչացնում էր հակառակորդի մարդկային ուժը, տեխնիկան, նա շատ լավ էր տիրապետում նռնական հետին, ձեռքից մի վայրկյան վայր չէր դնում։ Որոշ ժամանակ անց ոստիկանության զորքերի ծառայողները հայտնվում են թշնամու շրջափակման մեջ, որևէ մեկը չէր հանձնվում, կռվում էին մինչև վերջ։ Ինքը զանգել է 4-ից քանիս, ասել է, որ ես դուրս չեմ գալու, ես մինչև վերջի շունչն պայքարելու եմ, որտեվ Մանուկը իմ ընկերս, ասեց իմ կողքս է, ինքը մահացել է։ Ասեց ես իրան չեմ թողա, որ գերի տանեմ։ Որն էր ասել։ Ասել էր ձեռքից մեջ էլ լիմոն չի կա, ասել էր, որ ես մեզ կտրակցնեմ, ասեց բանը, այդ քարին տակի ներքևի ճանապարհից 2 կիլոմետր վերև, այդ մասում ենք։ Նոյեմբերի 7-ին, երբ ստացանք նահանջ հրամանը, իջնում ենք դեպի Սեփանակերտ քաղաք, հենց այդ պահին ճանապարհին դիպուկահարից, հակառակորդի դիպուկահարից վիրավորում ստացանք ես էլ Խաչատուրն էլ մի քանի տեղից։ Ընկած էինք Շուշիի տանող ճանապարհին և Խաչատուրը զոհվեց թշնամու հերթական կրակից։ Խաչատուր Աղաջանյանը հավատարիմ խոսքին կռվեց մինչև վերջ ու իր անունը փառքով գրեց հանուն հայրենիքի զոհված հայրենիների շարքում։ Ոստիկանության զորքերի զինծառայողները Խաչատուր Աղաջանյանի ընտանիքին մի շունիկ էին նվիրել, որը իրենց տուն մտնելու առաջին իսկ օրը մեքենայից փախել էր։ Երեքօրյա որոնումների արդյունքում շանը մենք հայտնաբերեցինք Խաչատուր Աղաջանյանի շիրմաթմբի մոտ։ Մինչ օրս շունը շարունակում է ապրել այնտեղ։
Արցախի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ, Հայաստանի Հանրապետության հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալակիր, սխրագործության համար մեդալակիր, ապրիլյան մարտերի եւ Արցախյան երկրորդ պատերազմի մասնակից ոստիկան Խաչատուր Աղաջանյանը հունիսի 29-ին կդառնար 24 տարեկան։ Շարունակում ենք թողարկումը։ Ճանապարհային օրինակելի երթևեկություն ունենալը նշանակում է նաև անվտանգություն։ Ուստի ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները հայտնաբերելն ու դրանք հնարավորինս կանխելը բոլորիս ու յուրաքանչյուրիս գործն է։ Այսօր արդեն յուրաքանչյուրս հնարավորություն է ստացել անմիջական աջակցություն ցույց տալ ճանապարհային ոստիկաններին քաղաքակիրթ եւ անվտանգ երթևեկություն կազմակերպելու գործում։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ այս տարվա հուլիսի սկզբից քաղաքացիները կկարողանան բջջային հեռախոսով արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները եւ ուղարկել ճանապարհային ոստիկանության խախտումների արձանագրման կենտրոն։ Ներկայացնում ենք խախտումն արձանագրելու եւ ուղարկելու կարգը։ Մշակվել է համապատասխան բջջային հավելվածներ, որոնք հնարավորություն են տալու այսուհետ ՀՀ քաղաքացիներին նույնականացվելուց հետո իրենց ուժերով ֆիքսել տրանսպորտային միջոցների կողմից կատարվող վարչական իրավախախտումները, մասնավորապես քաղաքացին մուգ գործելով activesociety.am վեբկայքը հատուկ մշակված, առաջին անգամ պետք է նույնականացվի իր նույնականացման քարտի կամ mobile ID-ի միջոցով։ Դա մեկ անգամ կատարվող քայլ է, որից հետո նրան հնարավորություն կտրվի արդեն իսկ բեռնել համապատասխան հավելվածները, ինչպես iOS, այնպես էլ Android պլատֆորմների համար եւ կատարել ֆիքսումները։ Եթե տեսնենք բջջային հավելվածի առաջին էջը, ապա մենք ունենք 3 հիմնական հնարավորություններ, դա տեսանկարահանումն է, դա լուսանկարահանումն է եւ շարունակական տեսանկարահանումն է, ինչու՞մ է դրանց տարբերությունը, տեսանկարահանման միջոցով դա վիդեո արտապատկերումն է, այսինքն սեղմելով այստեղ կարող ենք կատարել համապատասխան ձայնագրություն, ձայնագրության տևողությունը կարող է լինել 30 վայրկյան, իսկ եթե տվյալ ֆիքսումը վերաբերվում է կայանման կամ կանգառին, կարող է մինչև 61 վայրկյան, ոչ ավել, որից հետո քաղաքացին կարող է նշել համապատասխան իրավախախտման տեսակը եւ ցանկության դեպքում կարող է նաեւ լրացնել տրանսպորտային միջոցի մեքենայի համարանիշները։ Տվյալները այսուհետ կարող են ուղարկվել խախտումների արձանագրման կենտրոն, որտեղ համապատասխան օպերատորների կողմից դրանք կմշակվեն։ Իսկ մշակումից հետո, եթե տվյալ տեղեկատվությունը իրոք պարունակում է իրավախախտման նյութեր, ավտոմատ համակարգը կուղարկի արդեն ճանապարհային ոստիկանության ներքին համակարգ։ Հնարավորություն կա նաև կատարել ֆիքսումը լուսանկարահանման միջոցով, այդ դեպքում լուսանկարահանվում են մինչև 5 կադրի հնարավորություն է տրված։ Լուսանկարահանման ռեժիմը ավելի շատ նախատեսված է կայանման եւ կանգառի տիպի խախտումները ֆիքսելու համար, իսկ երրորդ տեսակը, որը որ կա, դա շարունակական տեսանկարահանումն է եւ օգտատերը կարող է միացրած պահել բջջային հավելվածը անընդհատ կկատարի տեսաձայնագրման գործողություններ եւ այն պահին, երբ տեսնում է համապատասխան խախտում, կարող է սեղմել կոճակը, համակարգը հետ կգնա մոտավորապես 10 վայրկյան եւ 10 վայրկյան հետ գնալուց սկսած տեսանյութ կպատրաստի, որը նույնպես նույն գործողությունների միջով կփոխանցվի խախտումների արձանագրման կենտրոն։ Ճանապարհային երթևեկության կանոնի խախտումը արձանագրելուց հետո տեսագրությունն ուղարկվում է ճանապարհային ոստիկանության խախտումների արձանագրման կենտրոն, որտեղ որոշվում է կա խախտում թե ոչ։ Եթե կա խախտում, արձանագրումը սահմանված կարգով կուղարկվի վարորդին։ Համակարգը նաև ավտոմատ ֆիքսում է ժամանակն ու տեղանքը, իսկ եթե խաչմերուկներում արդեն տեղադրված են ճանապարհային ոստիկանության տեսախցիկներ, ապա նշված խաչմերուկի հարակից տարածքում համակարգը թույլ չի տա ֆիքսել խախտումը։ Օգտատերերին հասանելի են իրենց կողմից ուղարկված խախտումների պատմությունը եւ դրանց կարգավիճակները, այսինքն արդյոք ուղարկված իրավախախտման մասին տեղեկատվությունը ընդունվել է եւ դարձել է որպես վարչական որոշում թե ոչ։ Ունենք հնարավորություն ուղարկելու եւ նաեւ հետադարձ կապ ունենալու օգտատերերի հետ ծանոթությունների միջոցով եւ բջջային հավելվածը հասանելի է 3 լեզուներով եւ ինչպես արդեն նշեցի, ինչպես Android, այնպես էլ iOS պլատֆորմների համար։
Կան որոշակի նրբություններ աշխատանքում, դրանց բոլոր նկարագրությունը կան համակարգի կանոնների եւ նկարագրությունների բաժնում, որին արդեն կկարողանան ծանոթանալ մեր քաղաքացիները, ինչպես մոբայլ հավելվածում, այնպես էլ կայքի համապատասխան հաճախ տրվող հարցերում։ Կարևոր է իմանալ նաև, որ եթե մեկ ամսվա ընթացքում նույն տրանսպորտային միջոցի վերաբերյալ ներկայացված տվյալներով 2 անգամ վարչական տույժ նշանակելու մասին որոշման կայացումը մերժվի, այլ կերպ ասած խախտումը չհիմնավորվի, օգտատիրոջ հավելվածից օգտվելու իրավունքը 2 ամսով կսահմանափակվի։ Եթե մեկ ամսվա ընթացքում 5 եւ ավելի անգամ ներկայացրած տվյալների արդյունքում վարչական տույժ նշանակելու մասին որոշման կայացումը մերժվի, կամ այլ կերպ ասած խախտումը չհիմնավորվի, կամ հնարավոր չլինի նույնականացնել խախտումը կատարած անձի տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշերը, ապա այս դեպքում նույնպես օգտատիրոջ հավելվածից օգտվելու իրավունքը 2 ամսով կսահմանափակվի։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության բոլոր կանոնները։ Այժմ քրեական քրոնիկոն։ Ապօրինի զենք զինամթերքի վտանգավորության մասին հաճախ ենք խոսել։ Ոստիկանությունն էլ ամենօրյա միջոցառումներով, նաև բացատրական աշխատանքով փորձում է նվազագույնի հասցնել վտանգները։ Բայց բոլորը չէ, որ գիտակից են։ Էջմիածնում ընտանեկան վեճը, որ կարող էր արագ հարթվել, ողբերգական ավարտ ունեցավ։ Հունիսի 26-ին ժամը 22:15-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնում հաղորդում է ստացվել, որ Էջմիածնի Խաչատրյան փողոցի թիվ 33 տանը նռնակ է պայթել։ Հաղորդումը ստանալուն պես բաժնից օպերատիվ խումբ մեկնեց դեպքի վայր։ Դեպքի վայր եկան նաև դատախազության քննչական կոմիտեի ծառայողներ, հրշեջ փրկարարներ ու փորձաքրյագետներ։ Հյուրասենյակում տղամարդու դի կար, պարզվեց ինքնություն Էջմիածնի Մայիսյան փողոցի բնակիչ էր 48 տարեկան։ Վնասվածքներով Վաղարշապատ բժշկական կենտրոն էր տեղափոխվել տան 33-ամյա բնակիչը, նրա վնասվածքները եւս կյանքի հետ անհամատեղելի էին, կեսգիշերն անց տղամարդը մահացավ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական գործողությունների շնորհիվ պարզվեց հետեւյալը. նախնական տվյալներով հիվանդանոցում մահացած 33-ամյա տղամարդը ալկոհոլի ազդեցության տակ տանը վիճել էր 60-ամյա հոր հետ ու ծեծել նրան, ապա ննջարանից նռնակ էր վերցրել, քաշել պայթուցիչի օղակն ու հորը սպառնացել, որ կպայթեցնի նրան։ Հայրը փախել էր, նռնակով զինված տղամարդը տուն էր կանչել ազգականին։ Հյուրասենյակում զրուցելիս նռնակը պայթել էր, ինչի հետևանքով ազգականը տեղում, իսկ ինքը հիվանդանոցում մահացել էր։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեցին նռնակի մետաղական օղակն ու ինքնաձիգի փամփուշտներ։ Հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դարձյալ ալկոհոլ ու դարձյալ նռնակ, այս անգամ դեպքը կատարվել է Ճամբարակում։ Միայն ոստիկանների արագ կողմնորոշման ու հմուտ գործողությունների արդյունքում կանխվեցին հնարավոր հետևանքները։ Հունիսի լույս 30-ի գիշերը Ճամբարակի բաժնի համայնքային ոստիկանները շրջիկ ծառայություն կատարելիս Ճամբարակի սեպտեմբերի 21-ի փողոցում նկատել են կասկածելի վարքով մի տղամարդու։ Անմիջապես մոտեցել ու նկատել են, որ ձեռքին պայթուցիչով նռնակ կա։ Ոստիկանության ծառայողները վայրկյան չկորցնելով տղամարդու ձեռքից խլել են նռնակը, կանխելով հնարավոր հետևանքները։ Տղամարդը բերման է ենթարկվել բաժին, որտեղ պարզվել է ինքնությունը, Ճամբարակի բնակիչ էր 35 տարեկան։ Բուժ հաստատությունում ստուգվել է նրա սթափության աշճանը, պարզվել է, որ տղամարդը ոչ սթափ վիճակում է։ Պայթուցիչով F1 տիպի նռնակը բաժնից ուղարկվել է Գեղարքունիքի մարզային վարչություն փորձաքննության։ Դեպքի հանգամանքները, այդ թվում նռնակը ձեռք բերելու ճանապարհը քննությամբ պարզվում են։ Վերջին պատերազմից հետո կրկին սրվել է ապօրինի զենք զինամթերքի հարցը, ինչի կրակահերթային արձագանքը հնչեց Ալավերդիում։ Դեռ կպարզվի, թե քաղաքացին ինչպես եւ ինչու է մարտական գործողությունների գոտուց իր տուն տարել ինքնաձիգը։ Պարզապես հիշեցնենք, որ նման դեպքերում իրավական հետևանքն անխուսափելի է։ Հունիսի 22-ին կեսգիշերն անց Ալավերդի քաղաքում կրակոցներ էին հնչել։ Ինչ-որ մեկը դիտավորությամբ կոպիտ կերպով խախտել էր հասարակական կարգը եւ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսեւորել քաղաքացիների նկատմամբ։ Կատարվածի վերաբերյալ ոստիկանության Թումանյանի բաժնում հաղորդում չէր ստացվել։ Քրեական հետախույզներն իրենք էին պարզել եղելությունն ու հայտնաբերել կասկածյալին։ Հունիսի 24-ին տեղեկություններ էին ստացվել, որ Ալավերդի քաղաքի 36-ամյա մի բնակիչ Ջրավազանի եւ Սայաթ Նովայի փողոցների Խաչմերուկում ինքնաձիգի
ինքնաձիգից կրակահերթ է արձակել։ Խուլիգանություն կատարելու եւ ապօրինի զենքզինամթերք պահելու կասկածանքով 36-ամյա տղամարդը Mercedes մակնիշի իր մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Թումանյանի բաժին։ Պարզվել է, որ նա ոչ թափ վիճակում առանց որևէ պատճառի Ալավերդի բժշկական կենտրոնից մոտ 30 մետր հեռավորության վրա Mercedes մակնիշի իր մեքենայից Կալաշնիկովի ինքնաձիգից կրակահերթ է արձակել օդ։ Րոպեներ անց մի կրակահերթ էլ արձակել էր Սանահինի կայարանում։ Բերման ենթարկված տղամարդը խոստովանել է կատարածը, հայտնել, որ ինքնաձիգը ձեռք է բերել 44-օրյա Արցախյան պատերազմին մասնակցելու ժամանակ։ Mercedes-ը տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, հանցագործության գործիք ապօրինի հրազենը հայտնաբերվել եւ արգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Կյանքի եւ առողջության դեմ ուղղված հանցագործություններից այսօր առանձնացրել ենք երկու դեպք։ Դեռևս անցած տարվա աշնանը Կոտայքի ոստիկաններն ահազանգ էին ստացել մի քաղաքացու անհետ կորելու վերաբերյալ։ Ձեռնարկվեցին միջոցառումներ, ստացվեցին բավարար տվյալներ, որ սպանություն էր կատարվել։ Ճշտվեց նաև, թե ով կարող էր կատարած լինել առանձնապես ծանր հանցագործությունը։ Միակ բանը, որ չէր հաջողվել, դիակի հայտնաբերումն էր, եւ միայն օրեր առաջ շարունակական աշխատանքի արդյունքում սպանության բացահայտումն ամբողջացավ։ Դեպքը կատարվել էր անցյալ տարվա աշնանը։ Նոյեմբերի 2-ին Ջրվեժ համայնքի մի բնակչուհի ոստիկանության Կոտայքի բաժնում հաղորդում էր տվել, որ հոկտեմբերի 31-ին ժամը 13-ի սահմաններում 35-ամյա ամուսինը Բալահովիտ գյուղ գնալու նպատակով դուրս է եկել տնից եւ չի վերադարձել։ Տարաբնույթ որոնողական աշխատանքներից հետո նոյեմբերի 12-ին ոստիկանության Կոտայքի բաժնում սպանության հատկանիշներով քրեական գործ հարուցվեց։ Համալիր ու բազմակողմանի միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ 35-ամյա տղամարդուն սպանել է Բալահովիտ գյուղի 25-ամյա մի բնակիչ, որին ոչ այդ ոչ էլ հաջորդ օրերին հայտնաբերել չհաջողվեց։ Ավելի ուշ օպերատիվ տվյալները հիմնավորվեցին նաև նախաքննությամբ ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ։ Ապրիլի 28-ին քրեական հետախուզության գլխավոր եւ Կոտայքի մարզային վարչությունների ծառայողները փոխգործակցելով Կոտայքի բաժնի քրեական հետախույզների եւ տարածքային քննչական բաժնի ծառայողների հետ Հատիս գյուղ չհասած դաշտում հայտնաբերեցին մարդու գանգ եւ դիակ թաղված։ Հագուստը համընկնում էր անհետ կորած տղամարդու հագուստի հետ։ Մինչ այդ կասկածյալի տան եւ ավտոտնակի խուզարկությամբ առնանման հետքեր էին հայտնաբերվել, որոնք ըստ դատագենետիկական փորձաքննության համընկնում էին դիակից վերցված փորձանմուշների հետ։ Հունիսի 14-ին Բալահովիտ գյուղի 25-ամյա բնակչի նկատմամբ սպանության մեղադրանքով հետախուզում հայտարարվեց։ Տարված բացատրական աշխատանքի արդյունքում հունիսի 23-ին հետախուզվողը ներկայացավ ոստիկանության Կոտայքի բաժին։ Նա ներկայացվել է նախաքննական մարմնին։ Սպանության փաստով հարուցված քրեական գործի քննությունը շարունակվում է։ Դեռևս 2012 թվականին կատարված սպանության փորձը բացահայտվել էր, սակայն մեղադրյալը հասցրել էր լքել հայրենիքը։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության աշխատակիցներին այս դեպքում էլ հաջողվեց թեկուզ 9 տարի անց կյանքի կոչել պատժի անխուսափելիության գաղափարը։ Հունիսի 26-ին Մոսկվա-Երևան չվերթով քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների ուղեկցությամբ Հայաստան տեղափոխվեց Շենգավիթում հաշվառված 35-ամյա մի տղամարդ, որը 2012 թվականի հուլիսից ոստիկանության Նոր-Նորքի բաժնի կողմից հետախուզվում էր սպանության փորձի մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Նա 2012 թվականի հունիսի 22-ին ապօրինի ատրճանակով կրակել էր մի տղամարդու վրա ու փախել դեպքի վայրից, ապա լքել Հայաստանը։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները համագործակցելով Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողների հետ իրականացրեցին տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, պարզելով, որ հետախուզվողը օգտագործելով բարեկամներից մեկի անձնագրային տվյալները ընտանիքի հետ բնակվում է Ռուսաստանում։ Հիշյալ փաստը հիմնավորվեց եւ նրա Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունը դադարեցվեց, ինչից հետո հետախուզվողը Մոսկվայում հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Քննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։